Բարև բոլորին, ձեր է Մաշան, ու այսօր ես 5 ժամ անցկացնելու եմ դրսում։ Լինելու է շատ-շատ դժվար, որովհետև հենց հիմա անձրև ա գալի ու ես ինադու ընտրել եմ անենց եղանակ, որ լինի վատը, որ լինի ավելի հետաքրքիր։ Եկեք ցույց տամ նախ առաջինը հիմա քանի աստիճան ա։ Նայեք, գրած ա, որ անձրև ա, էս չի երևում։ Գալի, որ ամենաշատը այսօր լինելու ա 9 աստիճան, ոնց տենում եք անձրև ա ցույց տալի, հեսա։ Ու գնալով չի իջնում, մի քիչ ոնց 9, 9, 9։ Մենք անցկացնելու ենք 5 ժամ, անենց որ մենք պետք է նայենք սրանց 1, 2, 3, 4, 5։ Այս հենց եղանակներում եմ ես անցկացնելու։ Կարևորը այն է, որ գրած ա սաղ ժամանակ անձրև ա գալու, որը շատ վատ ա։ Երևում ա թե չէ, вообще շատ վատ ա երևում, բայց նայեք, իրոք անձրև ա գալի, ավելի ցույց տվեց հենց նոր։ Вообще հենց հիմա անձրև ա գալի։ Մենակ ես կարեի սենց բան անեի, դրա համար ուղղակի դրեք լայք ու բաժանեք ալիքին, էդ իմ համար շատ կարևոր ա, իսկ մենք գնացինք։ Դրեմ որտեղից էս միտքը իմ մոտ եկա։ Պատշգամբ ու պատուհանը բաց էր ու տեսա, որ սաղ թաց ա։ Всё, ասեցի, ես պետք ա մնամ հենց այնտեղ։ Էդից սաղն։ Լավ ջուր ա։ Արա, կամերայի վրա է սաղ թափում ջուրը։ Համար չեմ ուզում, որովհետև պատկերացրեք, մարդիկ սենց քայլում են ու տենում են, որ ես 5 ժամ ուղղակի դե 5 ժամ չենք անկտի, բայց անձրևի տակ սենց իմ համար նստած եմ։ Եկեք դնենք մեր պայուսակը, դե ինչ ինձ պետք կգա, ասենք, հաստատ ես խոտերը թաց կլեն ու թաց խոտերի վրա չեմ նստի, ինչ որ բան այնտեղ դնենք, в общем, այդ ամեն ինչը։ В общем, սենց ասեմ, պիկնիկի նման, ուղղակի անձրևի տակ ու 5 ժամ։ Մենք դե կվերցնենք, օրինակ, գնդակ բան, տենց բաներ, իսկ արդեն խանութից կվերցնենք ինչ որ քաղցր բաներ, ասենք չիպս, չիպսը շատ քաղցր է։ В общем, ինձ թվում է հասկացաք, սնեքեր։ Իսկ դուք հասկացել եք, որ ես մի օր նկարում եմ 24 ժամ, մյուս օրը ինչ որ ուրիշ վիդեո, հետո էլի 24 ժամ, հետո ինչ որ ուրիշ վիդեո, որ գոնե մի օր քնեմ, նոր 24 ժամ։ Շաբթի է, 11 անց 10-ը։ Փռեմ կեղտոտվելու ա, որտեվ թաց ա, բայց ինչ անեմ։ Կներես, էսի կկեղտոտվի ասած։ Դա պետք ա ուրիշ բան վերցնեմ։ Արդեն ներայնացա։ Էսի վերջը վերցնում եմ այնց բան, որը մենք նույնիսկ չենք օգտագործում, սենց պրոստին է ինչ որ։ Shark do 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 baby shark do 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 baby shark do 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 baby shark. Mommy Եմ, որ ամեն ինչ լինի ավելի հետաքրքիր, ուղղակի հագնեմ սենց ժակետ, այս սենց շարվարով ու սա, ես ուզում եմ արձակուրդներին հիվանդանամ իհարկե, պառկեմ տեղաշորի մեջ։ Էսի ծանր ա։ Ախ, գլուխը։ Ես մի քիչ բաներ ավելացրել եմ, մի քանի բան ավելացրել եմ, չգիտեմ ոնց եմ անցկացնելու այդ 5 ժամը։ Եթե ձերս շար լիներ, երևի даже 24 ժամ անցկացնեի։ Ինձ թվում է դա արդեն անհնար է։ Մոռացել եմ այդտեղ։ Դե ինչ, ես արդեն վերելակի մեջ եմ։ Ես մենակ էլի։ Пятый этаж. Ամենավատն այն է, որ անձրևը կաթում է, ջուրը կաթում է կամերայի վրա, կամերան սկսում է կախել։ Երևում է։ Ասենք մարդ մի հոգի չկա ձեզի համար։ Այն մարդը, որ լիֆտի մեջ հինգերորդ նստեցինք, ավտոյով էր, մեքենայով էր։ Բայց չենք մոռանում, որ մենք առաջից պետք է գնանք խանութ։ Մեջ հիվանդանամ, որտեվ հենց արձակուրդներ է սկսում, իսկ ես հիվանդանալու եմ հաստատ, որտեվ ես շատ բախտավոր եմ, էլի։ Դիք տենց չկան, մենակ կան առաքիչներ, որովհետև մարդիկ չեն ուզում դուրս ելնեն, առաքիչներն են տանում։ Հա, չէ։ Դե շունը չի կարա չմանտա, այդ սահիկն էլ գիտեն, երևի մենակ տենց շուն մանտա։ Քարտս մոռացել եմ տուն, այդ ամեն արդեն չեմ նկարի, գնամ քարտս վերցնեմ։ Մեռած եմ, այս ուսս չեմ զգում, արդեն չեմ ուզում այս 5 ժամ ասի։ Մտածում եմ հանձնվեմ, բայց հիշում ենք, որ մեր կարգախոսն է երբեք չհանձնվել։ Վիդեոն ուզում էի շատ-շատ շուտ նկարեի, բայց ինձ պետք էր, որ լիներ էսի հետաքրքիր, սենց դրա համար սպասել եմ, երբ լինի սենց եղանակ։ Նոր գնամ, բայց ոնց տենում եք, ինքն իրան քարտը մոռացել, բան, ինքն իրան ավելի դժվարանում ամեն ինչ։ Այդպես միշտ ոչ մի բան չի փոխվում։ Վերցնում ենք սրանից։ Մի հատիկ ինձ թվում է եկեք ինչ որ մի բան էլ վերցնեմ։ Ես արդեն մեռած եմ, ուղղակի չեմ ուզում։ Մարտակալի վրա էի անցկացնում, այն չուդայից կիրա շատ, բայց այդ դեղինից մենակ այն խանութում կար։ Այստեղ պապուկն ա վաճառում, մենակ հեսա տենամ։ Մենակ կապուտն ա, բայց ես ավելի շատ այն սիրեցի, ես էսի փորձել եմ։ Որոշեցի այստեղ կանգնեմ, ուղղակի նայեք, սա խոտ ա։ Ու եկեք սենց հատված անենք, եկեք ստեղ դնենք կամերան։ Ինձ դրել եմ, սա ուտելիքներն ա, արդեն թաց ա, երեխեք, ուղղակի ուզում եմ, մի բան եմ ուղղակի ուզում, արագ 5 ժամ նստեմ, բան չանեմ, ուղղակի նստեմ ու ելնեմ։ Այդքան չեմ ուզում այս վիդեոն նկարեմ։ Ունենք սեկնդակ, այնտեղ նոթբուք, տետր, ֆլոմաստերները, ջուր, մի հատ էս է ջուր ունեմ։ Եկեք առաջից օրինակ գնդակով խաղանք։ Դες խոտերը կներեք ինչ անեմ։ Յախ։ Սաղ ձեռներս, շորերս։ Դե ես չպայում եմ, չէ, անձեռոցիկ վերցնեմ, դեբիլ եմ։ Էդի հեչ է ձեռներս, սաղ շորերս ցեխ ա։ Որոշեցի գնդակով չխաղալ, որտեվ սաղ ձեռներս ցեխոտում ա ու շորերս։ Ակի ստեղ նայեք, էլի։ Չի երևում կամերայից, բայց անհնար է գնդակ խաղալ։ Ես չգիտեմ ոնց եմ տանելու, տոպրակը պետք է դնեմ, մի ձև տանեմ։ Գնդակը արդեն անենց հաշվենք, որ չկա։ Անձրևը գնալով ուժեղացավ, հենց նոր։ Եկեք նստենք։ Մինակ թե չկիղ ու ուտենք։ Ասենք, աչուկերի չիպս ասեն իմ 1000-երորդ վիդեոյում ա երևի, բայց ես այդքան վիդեո չունեմ։ Ներս որ ցեխոտվել էին։ Ոնց եմ ուտելու։ Նակա ևս ուտեմ։ Բացեցի։ Նակա ևս։ Իրանց առավելությունն այն է, որ մեջը կա աջ դիլներ, ամեն վիդեոյում։ Ես դե մտածում էի ոնց կարամ ուտեմ, որովհետև ցեխոտվել էր ձեռները։ Ավելի լավ է, քան կեղտոտ ձեռներով ուտել։ Ես շատ բաներ եմ կտրում ու արագացնում, որովհետև ասենք 5 ժամ մտածում եմ ոնց ուտեմ, որ ձեռներս չկեղտոտվեն, ու տենց լիքը բաներ։ Նոպե։ Ոնց հասկացաք, որոշեցի, որ ուղղակի կվերցնեմ ջուր, որը պետք է խմեի ու մի հատ ձեռս կլվանամ, որ մենակ ես ձեռը կօգտագործեմ։ Ու մենակ ես ձեռը կօգտագործեմ ուտելու համար։ Shark do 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 do, baby shark do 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 do, baby shark do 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 do, baby shark. Գնալով մարդիկ շատանում են։ Do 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 do, mommy shark do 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 do, mommy shark do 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 do. Եկեք սա հələ պահենք։ Ու տեսնենք մեր շոկոլադը ինչ կասի մեզ։ Արդեն ինքը սենց է։ Երազությունով մարտիրոկարի վիդեոն, ու դե փորձում եմ սրա դեղինը, ոչ մի գույնը։ Մի րոպե։ Եկեք վերցնենք թենիսի ռակետկը։ Խիեմ երկու հատ վերցրել։ Էս իմ ամենադժվար ու ամենաիսկականի սենց թեժ 24 ժամն է։ Իսկականից ես մտածում եմ կարող է գոնե 5 ժամը մի քիչ փոքրացնենք, բայց չէ, ես երբեք չեմ հանձնելու ու գնալու եմ մինչև վերջ։ Ես դա պետք է մնամ 5 ժամ ու մարդիկ հենց հիմա պետք է տենան ոնց եմ ես խաղում։ Ուղղակի անձրևը շատ է ուժեղացել, նույնիսկ կամերան էլ ես չեմ տենում, սաղ ջուրը։ Ձենից կարող եք հասկանալ, որ ուժեղ անձրև է։ Նայեք, մի հոգի տենց ավտոբուսի մոտ են իրանք ու էլ մարդ չկային որ։ Էդ ինձ ուրախացնում է։ Մենակ ուրախացնում է, որտեւ ոչ մեկ չի տենում դա եւ ես որտեւ դե նստած թենիս։ Բայց կարպա որ լուրջ ինձ գնում գացին անդադ, չգիտեմ։ Եկեք մի քիչ գոնե ջուր խմենք, ծարավեցի։ Բացեցի մեկ ձեռքով։ Մենակ ինչ որ մեծ մարդիկ են, ովքեր երևի չեն կարող զակազ տան, այ գնում են իրանք են պիտյորջկայից առնում։ Խանութից առնում։ Վերջ խմեցի։ Հետո ես Ինչ երբեք սա չի հանգստացրել։ Ունենք, չենք մոռանում, որ ունենք տետեր։ Օ, եկեք նոթբուք մի քիչ նայենք, գոնե մի քիչ հանգստանանք, գոնե մի պուճուր։ Դզվեց գոնե նոթբուք։ Մի նոր ասում էի, որ նոթբուք, նոր չէ էլի, մի քիչ առաջ ասում էի, որ նոթբուքը պետք չի, բայց հիմա հասկացա, որ նոթբուքը, կամերան ջրից ինչ դառավ։ Ուղղակի ես չեմ հասկանում ոնց սրբեմ, որտեղ անընդհատ կաթում է։ Սուրճ է։ Ես արդեն մրսում եմ։ Արդեն մի 3 ժամ անցել է ու ես չգիտեմ ինչ անեմ, արդեն երևի բացի նկարելուց ամեն ինչ արել եմ ու անձրևը ուժեղանում է ու կպնում է կամերային, ինքն իրեն անջատվում է։ Կամերային ավելի վատն է նկարում, որտեվ սաղ ջուր է կամերայի բանը։ Խոսում էի ու անջատվեց ինքն իրեն։ Ուղղակի չգիտեմ ինչ անեմ։ Ցլես 2 ժամ, 2 ժամ, ձգում եմ 2 ժամ։ Արդեն կեսը դիմացել եմ, մնացել է всего лишь, ուղղակի всего лишь 2 ժամ։ Հանգիստ կմնամ, հույս ունենամ։ Սրտս կանգնեց։ Սամոլյոտ սարքենք ու իրան շպրտենք։ Որտեղ ես նկարելուց վատ եմ, գոնե սամոլյոտի սարքելուց եմ լավ։ Ճղում ենք, շատ ակուրատն ենք ճղում, ուղղակի իմ պայմանները սրանք։ Обещал, что я буду дома։ Վերցնում ենք։ Որ նոր ասում էի սամոլյոտ սարքելուց եմ գոնե լավ, էդի պետք է կտրել։ Իմ մոտ չէր ստացվում, որտեվ անհարմար էր ու ներվայնացած էի, ու մեկ էլ չուզում էր կտրել։ Սենց երևի էլ երբեք չեմ անի։ Եթե լավ, այս վիդեոյի տակ հավաքեք շատ-շատ լայք ու շատ այս վիդեոն դիտում հավաքի ու բաժանորդագրեք սրան վիդեոյից, ես կարամ նույնը նկարեմ ու շատ շոկ լինի, կամ հենց սեն դրան մեջ, մի քիչ դրաններով կարանք նկարենք, ստեղ հենց նույն ձև սենց անձրևի տակ։ Ոնց որ ձեզնից է կախված։ Շատ բան, սամոլյոտը գիտեմ, որտեղ արագ, ուղղակի անկապ անում էի։ Շատ անհարմար է, որտեղ կոշիկս նայեք ինչ ա եղել։ Ես չգիտեմ ոնց եմ սենց բան անելու։ Ամենալավը էն ա, որ գոնե արձակուրդ ա 3 օր։ Առաջին հարկի պապին իմ վրա է։ Տեսա՞ք ոնց գնաց։ Ուզում եմ մի բան, որի համար խնդրում եմ, դրեք լայք ու վաճառք ալիքին, եթե չանեք, ես ուղղակի ուզում եմ YouTube-ից ելնեմ, սրան հետո։ Նայեք ինչ եմ անում, խոտերի վրա հենց հիմա գլուխ եմ տալ։ Ձեր համար կոնտենտ անելու համար խնդրում եմ, դրեք լայք եւ վաճառք։ Արդեն սաղ կեղտոտ եմ, բայց գոնե կապյուշոն հագնեմ էլի, գոնե մազը մոտիկացնում։ Հույս ունեմ սաղ նորմալ երևում է, եկեք սրանք հանենք նույնիսկ սեից։ Ձեր համար կոնտենտ, գնում ենք լայք եւ վաճառք։ Այ պապ, այստեղ կեղտոտելու եմ։ Ուխորո։ Օրո։ Լավ։ Նոր ֆայմ է, երեխեք ջան։ Որ էսի սպիտակ ա, իսկ էսի սև։ Ինձ շատ կայֆ ա, դրա համար ես պետք է էլի անեմ։ Ձեզ են չեխոտ ա, մի նայեք որ ձեռներս։ Այն ա բանը, որ ես սենց ձեռներով արեցի, գլխով չկպա։ Այդ էլ սալտո եմ համարել։ Իա։ Քանի որ ես չգիտեի ինչ անեի, դրա համար ուղղակի ինչ-որ անկապ բաներ էի անում։ Մենակ թե մի բան անեմ ու այդ 5 ժամը անցնի։ Կարանամ անեմ, այդի ասած սալտո է, բայց թե գտամ սաղ կջարդ։ Օրո, բայց ես գիտեի ուղղակի գլուխ եմ անում։ Ես հաշվեմ, սկզբից տենց պետք է անեի։ Բայց հետո սենց արեցի ու սալտո, ես չգիտեի, որ ես սալտո եմ կարում տալ։ Դե մի քիչ ավելի շատ է սալտոյին այդքան, քան գլուխ։ Բայց եկեք գլուխ էլ անենք, որ չասեք մազերի համար, ինչ համար։ Մի բան։ Դրեք լայք ու բաժանեք։ Всё։ Կոնտենտը վերցրել եմ իմ վրա։ Էս ես ամաչում եմ, всё հագնում եմ։ Ստեղ արդեն ուղղակի քայլում էի, վազում էի, չգիտեմ, անկապ բաներ էի անում ու եթե ճիշտ ասեմ, մրսում էի, որտեղ ցուրտ էր։ Քանի որ կուրտկես հանել էի, արդեն մի քիչ ինձ սրտեր էր ու ավելի դժվար էր իհարկե։ Լավ, արդեն մնացել է շատ քիչ, արդեն մնացել է 15 րոպե։ Դրա համար եկեք արդեն հավաքենք ու սպասենք։ Հիմա սենց չգիտեմ ինչ անեմ ուղղակի, որը որտեղ դնեմ, որը ինչ անեմ։ 6-7 րոպե, ասեմ 7 րոպե։ Ոխ, արես ինչա կամերայի հետ։ Մի արագ հավաքենք ու գնանք։ Դե ինչ, մինչև այդ 7 րոպեն անցնի, ես իմ վեշերն էի դնում ու հենց վեշերս դրեցի, արդեն դե դաժե մի քիչ շատ էր անցել, քան 7 րոպեն, որովհետև այնքան վեշ կար, որ չգիտեի որը որտեղ դնել։ Всё։ Ենք մոռանում դնել լայք եւ բաժանորդագրվել ալիքին, հաջողություն ձեր դերմաշան, իսկականից շատ դժվար է։ Իմ ամենադժվար չելենջը։